Բանկարկապետ Երևան քաղաքում թվում 400 հեկտար արտակների կառուցման համար նախագծական խաշտային փաստաթղթերի կազմում գրման հայտը արդեն տրվել է ամսի 30-ին։ Միաժամանակ տեղեկացնեմ, որ համաձայն ձեր հանձնարարականի դեպ առաջադրանքում հաշվի են առնվել նախագծման անհրաժեշտ պայմաններն ու պահանջները, որոնք քննարկվել են պարոն Հովհաննիսյանի հետ։ Նախատեսվում է թեք արտակների մոտեցումներում, ինչպես նաև թեկություններում տեղակայել շոշափելի դերի գույնի համապատասխան տիպի սալիկներ տեսողության հետ կապված խնդիրներ ունեցող հետակների համար, թեք արտակները երես պատեր բազատեր անհար սալիկներով ըստ տեղանքի իրականացնել միակով, երկով և երրակով մոտեցումներով տարբերակներ։ Սովական կիսում ձեռնարկել համապատասխան միջոցները Արցախի փողոցի դպրոցային շենքերի բնակիչների նոր բնակարաններ տեղափոխելու կամ միջապես հետո այդ շենքերի քանդման աշխատանքներն իրականացնելու ուղղությամբ և զեկուցելու։ Պարոն քաղաքապետ, Երևան քաղաքի Արցախի փողոցի 4 տնտեսքի թիվ 10 և թիվ 8 դպրոցային շենքերի քանդման աշխատանքների համար մրցույթը կայացել է հունվարի 30-ին, այդտեղ ներկայացրել 26 մասնակիցներ, այժմ ընթանում են համապատասխան փաստաթղթերի ուսումնասիրությունը։